իրականում շատ անորոշ էր արտգործնախարարի Հայաստանի արտգործնախարարի պատասխանը եւ այդ բացառման մեջ երբ որ հատուկ շեշտվեց որ Միացյալ Նահանգներն էլ պետք է համաձայնության տան, հա, կարծես թե հասկացնում էր որ ոնց եք պատկերացնում որ Միացյալ Նահանգները համաձայնվի ռուսներին տալ այնտեղ ինչ որ ենթակապալառուի տարբերակ նույն կերպ երբ որ խոսում էր որ որոշ դեպքերում կբացառվի, այո, կարող էր ենթադրվել որ Հայաստանն էլ պարզե բացառելու է Թուրքիայի մասնակցությունը, չնայած գիտեք մեծ քաղաքականության մեջ դու պետք է հասկանաս ինչի դեմ ինչ է ստանում ինչ վտանգ է Հայաստանին ներկայացնելու օրինակ եթե Թուրքիայի կապալառուն այնտեղ վերցնի շինարարությունը ես հասկանում եմ ինչքան ոչ պոպուլյար բան կարող է հիմա թվալ իմ ասածը մեր շատ հեռուստադիտողների համար, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ օրինակ Սերժ Սարգսյանի օրոք, չէ, ավելի շուտ, Ռոբերտ Քոչարյանի օրոք, երբ որ Հայաստանում Միացյալ Նահանգները վերանորոգում են իրենց դեսպանատունը, կառուցում էին ավելի շուտ իրենց դեսպանատունը, լճի Երևանյան լճի վրա, այդ դեսպանատունը ամբողջությամբ կառուցել են թուրք բանվորները, հատուկ բերել են թուրք բանվորների, որոնք կառուցում են։ Ինչի, որովհետև թուրքերի մոտ շինարարությունը լավ է ստացվում, հիմա փաստ է։ Իրանց երկրաշարժը վկա, հա, երևի։ Ես նկատի ունեմ, որ արտասահմանում իրենք ինչ որ կառուցել են, շատ հաջող են կառուցել հետիք չի, շատ էժան եւ որակով են կառուցել։ Թուրքիայի, Ռուսաստանում թուրք շինարարները ստանում են կապալներ, ի տարբերություն նույն հայ շինարարներին, պարսիկ շինարարներին, հա։ Եվ նա գոհ են Թուրքիայի շինարարությունից։ Ամերիկայի դեսպանատունը ես կարծում եմ, որ գոհ է այն շենքից, որը կառուցել են թուրք շինարարները։ Հիմա խոսքը գնում է այդ կարգի կառույցներ չկառուցելու, այլ երկաթգիծ կառուցելու մասին, եւ եթե այդ ստանդարտներին համապատասխան թուրքերը կարողանալու են որակով ինչ-որ շինարարություն կառուցել, իսկ մենք պատրաստում ենք թուրքերի հետ առևտուր անել, մենք չենք կարող ասել ձեր ոտը Հայաստանում չլինի, ձեր շինարարները հանգարստեղ բան չկառուցեն, հակառակը։ Եթե դրա դիմաց մենք ինչ-որ բան ենք ստանում, օրինակ ձեզ ասեմ, հա, ասենք թե առաջարկում են ամերիկացիները, ասում են ամենաէժանը եւ որակով մոտակա երկրներից չեն գնալու Չինաստանից բերել, հա, այն էլ ամերիկացիները բարձրաշինարար, ասենք թե թուրքերն են։ Հիմա Հայաստանին հարցնում են, Հայաստանը ինչ պետք է ասի։ Կարող է չէ ասել, հա, թող գան կառուցեն, բայց իսկի դիվանագիտական հարաբերություններ չեն հաստատել եւ սահման չեն բացել մեր հետ։ Նու Արարատ Միրզոյանի լավատեսությունից ելնելով ենթադրում եմ, որ այդ երրորդ երկրների քաղաքացիների համար սահմանը միջև տարեվերջ կբացվի կամ մյուս տարվա ամենաուշ տարվա սկզբին։ Բայց դա բավարար չի։ Կարգոն չի բացվում, այսինքն եւ բեռների փոխադրումները չեն բացվում։ Հենց մեր քաղաքացիների համար մուտքը Թուրքիա չի բացվում։ Այդ էլ է սահմանափակում։ Այդ բաժամիջոցի պես մի բան է, դու ոնց կարաս մի երկրից հրավիրել շինարարներ քո մոտ կառուցապատելու, երբ որ այդ երկրի քո հանդեպ կիրառում է նման բաժամիջոցներ։ Բայց եթե դու նման բան ես ասում, ամերիկացիներն էլ ասում են, լավ, հələ խոսանք տենանք ինչ ալնում, գնում են Թուրքիային ասում են մի րոպե։ Մենք արդեն ստեղ պայմանագիր ենք կնքել, շինարարություն ենք անում, նույնիսկ ձեզ ուզում ենք ներգրավենք որպես կապալառու, որ գաք այդ երկաթգիծը կառուցեք, բայց դուք sense բաներ եք միջև հիմա սահմանափակումներ եք դնում, կարա դա հիմք հանդիսանա թուրքերի համար, որ ադրբեջանցիներին ասեն, լսեք, մեզ լրիվ բաներից դուրս եք թողում տարածաշրջանային ծրագրերից, ինչա՞ ձեզ քմահաճույքներին։ Այս արդեն բան է, կարմիր գիծակոպիտ ասած, մենք բացում ենք սահմանները, գնում ենք այնտեղ շինարարություն անենք։ Մեզ դա ձեռ տալիս է, թե չէ։ Մի քիչ պարզ քաղաքական մոտեցում դրսևորենք, էլի ոչ թե էմոցիոնալ, թուրք բառ ենք լսում մեր որոշ հայրենակիցներ, ասենք միանգամից տրամաբանական ռացիոնալ մտածողություն անջատվում է եւ առաջանում է զուտ էմոցիոնալ, այսպես հակադրվելու կրանքի ինչ որ բաներ։ Ես ավելի, այսպես կավերնի բան կարող եմ ասել ոչ պոպուլյար, հա։ Ուղղակի ռուսական շինարարներ, եթե իմանայի որակով կարող են շինարարություն անել, նույնիսկ նրանց կապալ տալու դիմաց ինչ որ բան կարելի է ստանալ։ Օրինակ, զուգահեռ պայմանավորվելուն, որ մենք ռուսներին բերում ենք այնտեղ շինարարություն անել, որտեղ շինարարությունը վերահսկողություն չի։ Պետք է շինարարություն անեն, թողեն գնան, իրենց փողը վերցնեն, թողեն գնան։ Բայց դրա դիմաց օրինակ դուրս են գալիս ԵԱՏՄ-ից։ Օրինակ, զուգահեռաբար ասում ենք մենք ձեր հետ խնդիր չունենք, եթե ունենայինք, հենա ձեզ չենք հրավիր այնտեղ բան կառուցելու։ Բայց ԵԱՏՄ-ի հետ կապված խնդիր ունենք, որովհետև այս խնդիրները կա, լարսը անդադ փակվում է, ձեր որակները ստանդարտները մեզ չեն համապատասխանում։ Մենք Եվրոպա են գնում, այնտեղ խանգարում է Եվրոպա գնալուն։ Այսինքն մի բանի դիմաց մի բան տալիս ես, ավելի կարևորի դիմաց ավելի փոքր ոչ կարևոր բան ես տալիս, այն էլի եմ ասում, դա ինչ որ բան տալել չի, ավելի շատ հոգեբանական ռուսների համար կարևորությունն է, որ իրանք այնտեղից լրիվ դուրս չեն մղվել։
Դու չես ասում Facebook-ի զորք բեր համաձայնվում եմ 9-րդ Դա կետին։ ընկերության մակարդակով է, Հետ եմ ասում։ մակարդակով չէ։ Այո, բայց պետությունը, քանի որ դա շատ է կարևորում, ռուսները ուզում են գոնե մի բանով ընդ ներկա լինեն, որ հոգեբանորեն իրանք չզգան իրենց լրիվ դուրս մղված, հա? Որտեվ իրենք դուրս են մղվում այնտեղից։ Դրա դիմաց ինչ ենք ստանալու, այդ է հարցը։ Նենց որ եթե մենք սկսենք քաղաքական կատեգորիաներով մտածել, ինձ թվում է շատ ավելի լուրջ արդյունքների կհասնենք։ Ուրիշ հարց է, որ ելի եմ ասում, ռուսները կառուցող չեն։ Ոնց որ երկաթգիծը Հայաստանի այսքան ժամանակ աշխատացնում են, ոնց որ աշխատացրել են 50 կմ/ժ արագությունից չի ավելանում գնացքների արագությունը, քարե դարում են թողել Հայաստանի երկաթգիծը, այնց էլ այնտեղ պիտի կառուցապատեն։ Դրա համար ես չէի ուզենա, որ ռուսները այնտեղ կառուցապատեն, նույնիսկ եթե դրա դիմաց մենք ինչ-որ բաներ ստանալու ենք։ Բայց ելի եմ ասում, մեծ հաշվով, եթե շատ կարևոր բան կարող ենք ստանալ, կարելի է այդ հարցը մտածել, քննարկել, բայց դա էլ գալիս է նրան, որ ամերիկացիները կհամաձայնեն, թե չէ։ Ուրեմն տեսեք, մենք հիմա առերեսվում ենք մի իրողության հետ, երբ որ նույնիսկ մեր գործընկերները Եվրաքվեի շրջանակներում խոսում են որոշ գործընկերներ, որոնց հետ ես համաձայն չեմ, խոսում են նրա մասին, որ իշխանությունները շեղվել են դեպի Եվրամիություն տանել ճանապարհից եւ տանում են մեզ դեպի ԵԱՏՄ։ Ես հասկանում եմ, որ ընտրությունից առաջ գուցե ինչ-որ մի ուժ որոշել է պոպուլիստական կատարումներով զուտ այդ հարցը նենգափոխելով, որտեղ իրականության չի անպատասխան, մենք տեսնում ենք իշխանությունների քայլերը Ռուսաստանից կախվածություն նվազեցնելու, հա, ասենք մի հատ այցով չի որոշվում Սանկտ Պետերբուրգ, չգիտեմ, կամ Դուշանբե կամ չգիտեմ։ Մեկ օրինակ բերեք նվազեցնելու օգտին։ Ընդամենը մեկ, կարելի է 15 օրինակ բերեմ, եթե ժամանակ ունենք։ Բերեք, քանիսը որ կարող եք։ Սկսենք ռուսական զորքերի հեռացումից հայ-ադրբեջանական սահմանից 27 հենակետեր, Զվարթնոց օդանավակայանից հեռացումից, Մեղրիի անցակետից հեռացումից, հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմանում պայմանավորվածությունից, որ ոչ թե զուտ ՖՍԲ զորքերն են լինելու, այլ համատեղ վերահսկողություն է լինելու։ Դիվերսիֆիկացիան արտաքին տնտեսական։ Մենք այս տարի կրկնակի նվազել է Ռուսաստանի հետ Հայաստանի առևտուրը եւ Եվրոպան արդեն որոշ տնտեսական սեգմենտների համար բացել է ճանապարհ, որ մեր ձկնեղենից բացի նաեւ այլ շատ ապրանքատեսակներ, ես այնօր հաճելիորեն զարմացած էի Լատվիայում, երբ որ տեսա հայկական տարբեր սննդամթերքներ, չրեղեն եւ այլն վրացականի հետ վաճառում էր։ Այն դեպքում, երբ որ Վրաստան առավելություն ունի Հայաստանի հանդեպ, քանի որ մաքսային գոտու անդամ է միասնական Եվրոմիության եւ այնտեղ 20% առնվազն ավելի էժան կարող է վաճառել, բայց մեկ է հայկական բրենդերը ճիշտ բրենդինգի ընթացքում հնարավոր է դա անել։ Ատոմային էներգետիկա, հա, բարձր է, որ մենք հիմնական բանակցությունները վարում ենք Միացյալ Նահանգների հետ եւ Միացյալ Նահանգների մոդուլայինի տեղակայման մասին ատոմակայանների եւ Հարավային Կորեայի մասնակցությամբ գուցե դա լինի, որ էլի հերուչի գլոբալ արևմուտքից, հա։ Բայց Ռոսատոմը վերահաստատեց իր հետաքրությունը, հետո 1000 անգամ վերահաստատի։ Ազդեցությունը եւ կարեւորությունը։ Գիտեք, տիեզերական բաներում էլ էին շատ հետաքրքրված, մինչեւ ձգեցին Հայաստանն էլ ուրիշների հետ տիեզերական համագործակցությունը զարգացրեց։ Հա, քանիս է եղավ։ Եթե էլի ունեք, շարունակում ենք, եթե Հայաստանը Եվրոմիության անդամության օրենք ընդունեց։ Հայաստանի իշխանությունները Եվրաքվեի ուրեմն ստորագրահավաքին անցալով 60000 ստորագրություն, ճիշտ է, դա հանդրակվեց չէր, բայց 60000 ստորագրություն կար ժամանակում նախատեսված կրկնակի ավելի պակաս ժամանակում հավաքելը դա ուղերձ էր իշխանությունների, որ իշխանությունները ընկալեց, ընդունեց օրենք Եվրամիության անդամության մասին, ոչ թե ԵԱՏՄ-ի հետ խորացնելու կապերը մասին, այլ Եվրամիության անդամակցելու մասին։ Հա, դա էլ կարևոր է։ Ասենք ռազմական համագործակցությանը։ Ռուսաստանի հետ մենք 0 ռազմական համագործակցություն ունենք։ Ոչ հապկի որևէ զինավարությունների ենք մասնակցում։ Այդ հերթով թվարկում են նրանց համար, որ ասում են, չէ, լրիվ դեպի Ռուսաստանա տանում Հայաստանին, այլ ոչ թե դեպի Եվրամիություն կամ Արևմուտք։ Առանցքային բան է անվտանգությունը։ Ոչ թե հապկի հետ ենք մենք զինավարություններ անցկացնում, այլ կռահեք թե ում։ Միացյալ Նահանգների ոչ թե հապկի խորհրդականներն են նստած եւ ռուսական մեր պաշտպանության նախարարությունում ոնց որ էին 20 թվականի պատերազմից հետո 2-3 տարի որպես գծորդ եւ խորհրդատու, հա։ Այո, այլ ֆրանսիական եւ ամերիկյան։ Զգացեք տարբերությունը, հա։ Ոչ թե հապկից կամ Ռուսաստանից ենք մենք զենք գնում, այլ Ֆրանսիայից, Հնդկաստանից եւ եվրոպական այլ երկրներից նաեւ, ոչ միայն Ֆրանսիայից։ Միացյալ Նահանգների հետ էլ բացվում է հնարավորությունը ավելի լայն ռազմական համագործակցության բացի վարժանքներից, որը էլի պակաս կարևոր չի։ Ում հետ են անվտանգություն ձևավորում ընդհանրապես։ Ոչ թե Ռուսաստանի հետ ենք մենք Տրամպի ուղի կնքում պայմանագիր, որ այնտեղ գան ամերիկացիները կոնսորցիում ձևավորում Հայաստանի հետ եւ գլոբալ արևելք արևմուտք ճանապարհները հայ-ամերիկյան վերահսկողության տակ անցնեն
ոչ թե Ռուսաստանի հետ, այլ Միացյալ Նահանգների։ Ոչ թե Ռուսաստանի հետ ենք մենք վարկային ծրագրեր բացում, այլ Եվրամիության։ Եվ հիմա Եվրամիությունն նաև 2.5 միլիարդի վերահաստատեց աջակցության ծրագրերը, արդեն նոր աջակցության ծրագրեր Մարագոսի հայտարարությունն եմ ձեզ հիշեցնում, եւ սրանք ենթադրում են, որ շատ ավելի հեշտ դյուրամարս գումարներ են լինելու, քան այն ինչ որ այն 2 միլիարդը, որ 2.7 միլիարդը տրամադրել էին, որից 700 միլիոնն են իրացրել, 2 միլիարդն էլ իրացման փուլում է, բայց մի քիչ բարդ է, որտեղ այնտեղ ուրիշ հստակ չափորոշիչներ եւ նպատակներ էր դրված։ Սա ավելի լայն է լինելու, ոնց հասկանում, հա, այս 2.5 միլիարդը։